2018 թվականից Հայաստանի տնտեսագիտական համալսարանը փաստորեն օրինական վեկտոր ունի եւ կառավարվել է հիմնականում իոներով, հա, պաշտոնակատարներով եւ այս տարվա ուրեմն հուլիսի 17-ին վերջնականապես ընդրվել է հոգաբարձուների խորհուրդը 27 ձայնից 22 ձայնով, հա, ընտրել է Դիանա Գալոյանը։ Մեր ամբողջ հավաքի իմաստը այն է, թե վարչապետը եւ կառավարությունը ինչ հիմքով, հա, հոգաբարձուների խորհրդի, գիտական խորհրդի, հա, ինչպես նաեւ համալսարանի անձնակազմի, այսպես ասեմ, դասախոսության, ուսանողության, հա, ընդրյալին չի հաստատել։ Մեր հիմնական նպատակը դա է, եւ մեկ անգամ եւս կուզենամ անպայման շեշտել, որ այստեղ ներկայան տարբեր կուսակցություններից, հասարակական քաղաքական տարբեր կազմակերպություններից, բնականաբար տարբեր հայացքների տեր, քաղաքական, հասարակական, հա, նույնիսկ գեղագիտական ու բարոյագիտական, հա, այնպես որ մեր բոլորի նպատակը մեկն է, քաղաքական ոչ մի բան չկա, հա, մենք բոլորս ընդունում ենք եւ կառավարությանը, եւ մեզանից շատերը մասնակցել են Թավշյա հեղափոխությանը, հա, ես ինքս իմ ձայնը տվել եմ պարոն վարչապետին, չնայած այսօր բազմաթիվ խնդիրներ ունեմ։ Իհարկե, իհարկե, դա նրա պարտականությունն է, որովհետև անօրինություն կլինի ցանկացած չհաստատելը։ Գոնե պիտի հիմնավորվի, որ նրա ատենախոսության հետ կապած խնդիրներ կան, կրկնօրինակումներ են գտել եւ այլն, Սմբատկոյան այդ որոշումը շատ լավ ճանոթ եմ, ես չգիտեմ դուք գիտության հետ ինչքանով եք կապված, ես ինքս գիտության փիլիսոփայության մասնագետ եմ եւ նույնիսկ հեղինակն եմ գիտության եւ տեխնիկայի փիլիսոփայություն եւ պատմություն աշխատության, հա, ուրեմն ընդհանրապես, երբ որ մենք խոսում ենք գրագողությունից, հա, դա բավականին բարդ խնդիր է, դրա համար հատուկ հանձնաժողով է ստեղծվում, հա, հանձնաժողովն է որոշում, դա գրագողություն է թե ոչ, փառք ասո նման հանձնաժողով ստեղծվել է եւ բավականին լուրջ մասնագիտական խորհրդի միջոցով, որտեղ եղել են պրոֆեսոր Ավաքելյան, պրոֆեսոր ուրեմն Մարկոսյան, Խաչատրյան Վիլեն, հա, եւ էլի մի 2-3 հոգի, ես ինքս տնտեսագետ չեմ, հա, ես իրավունք չունեմ տնտեսագիտության ոլորտում դիսերտացիայի մասին կարծիք հայտնելու, հա, ուրեմն այդ պատվարժան խորհուրդը հաստատել է, որ աշխատանքում կան իհարկե թերություններ, անթերի աշխատանք չի լինում, հա, անթերի միայն Աստված է, ուրիշ որևէ բան չկա, նույնիսկ Աստծո առարչությունը, երբ որ արդեն նյութական է դառնում, արդեն դառնում է թերի, կատարյալ է միայն որպես գաղափար, հա, բնական է, որ Դիանա Գալոյանի աշխատանքը չէր կարող լինել իդեալական, այդ աշխատանքը կարող է ունի թերություններ, այդ թերությունները արձանագրված է այդ հանձնաժողովի կողմից, բայց այդ հանձնաժողովը գտել է, որ եւ նորությունների հարցում, եւ պրակտիկ խնդիրների լուծման հարցում, եւ որակական իր աղմով աշխատանքը կատարյալ աշխատանք է, հնարավորի սահմաններում կատարյալ, որտեւ ես ինքս ինձ կժխտեմ հակառակ դեպքում, չէ, եւ միանգամայն իրավացիորեն, հա, այսպես նրան տրվել է դոկտորի կոչում, ուրեմն մեզնից ոչ մեկը դա կասկադի տակ առնելու իրավունք չունի, դա կասկադի տակ առնելու իրավունք, դա բողոքարկել էր, բոկը հետո նմանություններ էր գտել, կրկնօրինակություններ, եւ հետո զրկել են կոչումը, կրկնօրինակություններ միշտ լինում են, ես չգիտեմ դուք նեղ մասնագիտությամբ ինչ եք, բանասեր եք, հա, ես կուզենայի մաթեմատիկոսի որոշումն եմ ասում, բոկի որոշումն եմ ասում, չէ, ինձ դսեք ինչ եմ ասում, ուրեմն նույնիսկ ամենաճշգրիտ գիտություններում լինում են դեպքեր, երբ որ երկու տարբեր հեղինակներ, հա, ասում են նույն բանը, օրինակ ուրեմն Լայբնիցը եւ Նյուտոնը մահացան երկուսն էլ միմյանց կասկածելով, որ դիֆերենցիալների ուրեմն խնդիրը ինքն է լուծել, M1-ը արտագրել է, դուք դպրոցում Պոյլ Մարիոտի օրենք եք ուսումնասիրել, չէ՞, Պոյլը եւ Մարիոտի իրարից առանձին գազերի զարգացման տեսություն են ստեղծել, կամ հասարակ հարց, ես իմ ոլորտին վերադառնամ, հա, Կոնֆուցիոսը 500-ական թվականներին ասել է, ճանաչիր ինքդ քեզ, այդ նույն դրույթը հետագայում
400-ական թվականներին ասել է Սոկրատեսը։ Նրանցից ոչ մեկը մյուսից չի կողացել, այդ գաղափարը ծագել է։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես հասարակագիտության մեջ, այդպիսի աշխատանք չկա, որ ենթադրենք հեղինակին, որ շարադրում է, չէ՞։ Հեղինակի շարադրանքի մեջ հնարավոր չի չօգտվել դրանից։ Գուցե ինչ-որ մի պահ մոռանում ես, որ նշես, ես ինչ հեղինակինն է։ Այդ ամենը հաշվի առնված, եւ այդ ամենը հաշվի առնելուց հետո այդ հարգարժան ուրեմն հանձնախումբը, այսպես ասեմ, գտել է, որ Դիանա Կալոյանի աշխատանքը արժանավոր աշխատանք է եւ արժանի է դոկտորի կոչման։ Դեռ համասարանում բոլորն են համակարծիք, որ Դիանա Կալոյանը դառնա ռեկտոր։ Ինչպես կոլեկտիվը բոլորը համակարծիք են, որ Դիանա Գալոյանը դառնա։ Բոլորը համաձայն են, որ վարչապետը լինի վարչապետ, Նիկոլ Փաշինյանը լինի վարչապետ։ Կա ընդրություն, ընդրությունն ա որոշում, չէ՞։ Ուրեմն ես ձեզ ասեցի, Դիանա Գալոյանը ուրեմն հոգաբարձների խորհրդի 27 ձայնից ստացել է 22-ը։ Նիկոլ Փաշինյանը վարչապետ է դարձել, ստանալով հասարակության 80%-ին մասնակիցների, չէ՞, բայց 50%-ը չի մասնակցել։ Մենք գիտենք, հիմա մենք ասենք, ընտրված չի, մենք ծայներով ընտրվածությամբ, մենք օրենքի դաշտում ենք աշխատում, աղջիկս, չէ՞։ Հիմա ես հասարակ բան, չէ՞, ես այդ նույն բանն է, որ ձեզ հարցնեմ, ասեմ, ենթադրենք ձեր ծնողները համաձայն են, որ դուք ժուրնալիստ լինեք, բայց այ այն կողքի մարդը համաձայն է, դա չկա բունի։ Ոչի նման դիրքորոշումը կամ նրաման պահանջ ներկայացնելը ինչի հետ է պայմանավորված, կասկածի դակ։ Որ պահանջը։ Դոկտորական աշխատանքը ոչ մեկը կասկածի դակ չի դնում, ոչ մեկը։ Չէ, բոհի կողմից նման, բոհի կողմից, ուրեմն բոհի կողմից կա նման վերաբերում, բայց բոհի կողմից կա ծերվածություն, դա հաստատ ասեմ, որպեսզի հասկանաք այդ խնդիրը, ես հասարակ ուրեմն դուք պատկերացրեք այն օրը, որ հուլիսի 17-ին տեղի է ունենում ընտրությունը, բոհը այդ պահին շտապ հրավիրում է եւ որոշում, որ այդ աշխատանքը արդագրված է։ Հասարակ հարց եմ տալիս, դուք երիտասարդ եւ մաքուր անձնավորություններ եք, հələ չեք հասցրել փչանալ, հա, կներեք բավի համար, կներեք հազար անգամ։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս, եթե այդ բոհը գտնում է, որ այդ օրը պետք է ինքը հրավիրի հատուկ, որպեսի փակի Դիանա Կալոյանի ճանապարհը, դուք դրանում միտում չեք տեսնում, ես տեսնում եմ անձամբ, եւ Գոգյանին, որին անձամբ շատ-շատ ընդունում եմ որպես մաթեմատիկոսի, որպես գիտնականի, ես ամենևին չեմ գտնում, որ ինքը իր տեղում է, ինքը սևեռված է։ Իսկ ի՞նչ է կանոն պատճառը, որն է սևեռված։ Ես չեմ կարող ասել, գուցե անձնական մտերմությունով չեմ կարող ասել, դա բարդ խնդիր է, դուք հարցնում եք ինձ մի բան, որը ես չգիտեմ, ես չեմ կարող ասել, դա միայն Գոգյանին կարող եք դուք հարցնել։ Ֆոնդում եք, որ սևեռվածություն կա, ես էլ պատճառն եմ ասում։ Սևեռվածությունը ես 100%-ով տեսնում եմ եւ հաստատ համոզված եմ, դուք էլ եք տեսնում, որտեղ ինչպես կարող էր, չէ՞, ավարտված ժամը 9:30-ին սկսվում է ուրեմն հոգաբարձուների խորհրդի նիստը, ինքը 8:30-ից հավանաբար հավաքում է եւ որոշում, որ Դիանա Գալոյանի աշխատանքը արդագրված է։ Իսկ Տիկին Գալոյանի հետ զրուցել եք, ինչ կարծիք ունի, ինչն է պատճառը նման սևեռվածության, ինչպես դուք եք նշում։ Դուք ինձ կարող եք հարցնել, թե ինչու եք դուք պաշտպանում Դիանա Գալոյանին, իսկ թե Գոգյանը ինչու է սևեռված, հարցրեք Գոգյանին։ Իսկ ես ինչու եմ պաշտպանում նրան, որովհետև գտնում եմ, որ նա մի անգամ այն արժանավոր անձնավորություն է, ի տարբերություն նախորդի, հա, շատ արժանավոր, հասուն է, կազմակերպչական հրաշալի ընդունակություններ ունի, գիտի վարվել եւ ավակի հետ եւ կրտսերի, հարգում է նրան ամբողջ կոլեկտիվը, հա, այդ թվում նաեւ ես, հա, ուսանողությունն է հարգում, այս ամենը պակաս է, սա է, որ ես գտնում եմ, որ ինքը արժանի է, հասկանում եք, ի տարբերություն նախորդի, որը եկավ եւ ասենք հիմա այն նախորդը խոսում է անընդհատ բանի բարեփոխումների մասին, ընդ որում ես բոլորիդ ուզում եմ, որ արձանագրեք, որ տնտեսագիտական համալսարանում բարեփոխումները սկսվել են ոչ թե Հայրապետյան Ռուբենով, այլ այդ բարեփոխումները սկսվել են ավելի վաղ, եւ այսօրվա մեր պրոֆեկտորը Գրիգորյան Արմենը ինքն է հանդիսանում այդ նախաձեռնող խմբի ղեկավարներից մեկը բարեփոխումների, դա ի նկատի ունեցեք, պարզապես հետակայում, քանի որ այդ բարեփոխման ծրագիրը իրենը չէր, այդ մարդը եկավ եւ չհասկացավ, թե այդ բարեփոխումը ինքը ինչպես պետք է անի,
ինչպես որ ընդհանրապես ընդունված է, չէ՞, երբ որ մի բան ձերը չի, դուք գալիս եք եւ այդ մի բանին ձեր եք տալիս, հա, չգիտեք ինչպես վարվեք հետը, հա։ Այդ բարեփոխումները մեր տնտեսագիտական համալսարանում սկսվել են վաղուց եւ ինձ չի թվում, որ կա որևէ մեկը, որ այն կարծիքին է, թե որևէ համակարգ վերափոխման կարիք չունի։ Վերափոխման կարիք ունեն բոլոր հաստատությունները, բոլոր ինստիտուտները, այդ թվում նաեւ տնտեսագիտական համալսարանը եւ ծրագրային եւ տարբեր բնույթի, բայց այդ ծրագրավորում, այդ վերափոխումների ամբողջ խնդիրը մեր մոտ ինչպես է իրականանում, այն ինչ որ Գալոյանի մեծագույն ձեռքբերումներից մեկն է՝ պահպանել դրականը, հնից վերցնել դրականը, եւ այն ինչը չի համապատասխանում ժամանակի թելադրանքին, ժամանակի տրամաբանությանը, հրաժարվել դրանից։ Այս բարեփոխումները այսպես են լինում, եւ այս բարեփոխումների ամենալավ պրոպագանդիստը հենց ինքը Գալոյանն է։ Դրա համար են մենք խորանալու ենք։ Ինքը աշխատում է համասարանում պաշտոնակատարի հանդիսանում ռեկտորի։ Պաշտոնակատարի ի՞նչ։ Դիանա Գալոյան, ի՞նչ ժամանակ է որ համասարանում է աշխատում։ Ինչքան ժամանակ է ձեր։ Երևի արդեն, Գալոյանը, մեր մոտ ավարտել է, եղել է իմ ուսանողը, ես հիացած եմ եղել նրանից որպես ուսանողի, հետո եղել է ասպիրանտուրայում իմ ուսանողը, հիացած եմ եղել նաև որպես ասպիրանտ նրա դրսևորումից, մնացածը ես փիլիսոփայության մասնագետ եմ, ինքը տնտեսագետ է, ես չեմ կարող նրա մասնագիտականի մեջ խորանալ։ Ասում եմ, որ ղեկավարման այսպես փորձնեք նրան նշում եւ նշում եք, որ այսպես փորձառություն ունի եւ այլն, որտեղ եք տեսել։ 8-ամիսա, 10-ամիսա, ես չեմ կարող հստակ ասել, հա, հիմա ընդհանրապես տեսեք մի բանի վրա, էլի ես ուզում եմ, որ դուք ընդհանրապես, քանի որ ես ինքս նույնպես լրագրությամբ զբաղվել եմ բավականին երկար, ընդ որում երկիր օրաթերթի հիմնադիրներից մեկն եմ Պողիկյան Ապոյի հետ միաժամանակ, ասեմ իմանաք, հա, եւ մամուլը շատ-շատ եմ հարգում, հա, բայց մամուլում ամենից շատ սիրում եմ օբյեկտիվությունը, հա, ուրեմն ես ուզում եմ մի բանի վրա հստակ բան շեշտադրում անեք, հա, այս աղջիկը ինքը անկախ նրանից, հա, ուրեմն աշխատանքում թերություն կա, բան, ի նկատի ունեցեք, ես չգիտեմ որևէ դեպք, որ ասենք որևէ մեկին սևեղված մոտենաս ու այդ սևեղված մոտենալու դեպքում ինչ-որ բան արդագրված կամ կողացված չգտնես։ Այստեղ պետք է վերցնել տոկոսային հարաբերություն, այսինքն սա ինչքանով է ազդել աշխատանքի վրա։ Եվ բոլոր մասնակիցները, ովքեր կարդացել են, ովքեր փաստորեն ում հանձնարարվել է, հա, որ այդ աշխատանքի մասին կարծիք կազմեն, բոլորը նույն բանն են ասում, որ եթե թերություններ կան անգամ, որից խուսափել հնարավոր չէ, որը հաստատում են, այդ թերությունները չեն ազդել նրա աշխատանքի որակի վրա։ Ճիշտ ասած, ես չգիտեմ ովքեր են գնացել, միայն գիտեմ, որ պրոդեկտորն է եղել, մյուսներին դեղյակ չեմ, չգիտեմ, ասին, որ 5 հոգի մտել են, դեղյակ չեմ եւ հուսով եմ, որ դրական արդյունքով դուրս կգան։ Հուսով եմ, որովհետեւ ես վստահում եմ նախ վարչապետի ամենատեսությանը, հոտարությանը, տրամաբանությանը, հա, եթե կոլեկտիվը ուզում է մի բան, իսկ ինքն էլ ասում է, որ ինքը ժողովրդի վարչապետն է, ինքը չի կարող ժողովրդի կարծիքից հրաժարվել։